հանայիտը չեր եկել, որ մնար։ Ինչ նկատ է ունես։ Նա արդեն համարյա համոզվածա, որ դու ես սպանել հորը, ու եկել այստեղ, որ համոզվի աբուր։ Որ Անահիտը, ստեղ աչ, հե՞։ Ես ու Անահիտը ամուսնացած են, երևի լսած կլինես իմ մասին։ Ու դու կամ որևէ մեկը իրավունք չունի իմ ու կնոջս հարաբերությունների մեջ խառնվելու։ Չքան հեռու ես գնացել դու, որ ճշմարտությունը իմանաս։ Քննելես հարցը սխալ էր։ Իսկ կարող ա ինֆորմացիայի համար քննելես հետը։ Ծաղիկներ, ձյան տակ, վաղը, Արմենիա պրեմիումի եթերում։